Առաջին պատերազմի ժամանակ ապրել ենք Ստեփանակերտ, Շուշին ազատագրելուց հետո նորից տեղափոխվել ենք Շուշի, այս անգամ արդեն մնացել ենք Շուշի, 30 տարին դեղ ենք ապրել, համարյա 28 տարի, դե հիմա նորից փակել ենք, ես թորնիկներից տարել եմ Հայաստան, դիվին։ Շուշացի 71-ամյա Սուրեն Բաղդասարյանը մեկ անգամ չէ, որ բռնել է գաղթի ճանապարհը։ Այս անգամ էլ Շուշիի շեն տան դուռն է փակել ու թոռների հետ դուրս եկել, ոչինչ չվերցնելով հետը։ Վստահ էր, որ հետ է գնալու, անգամ բանալին է թողել այնտեղ։ Դեղ պահած է մետեղ, չեմ ասում որտեղ, բայց մետեղ պահած է։ Հույս ունեմ, որ Շուշին կպաշտպանեն, բայց հազնել են։ Հարմարավետ ու գեղեցիկ տուն է թողել հայրենի Շուշիում, մեծ այգով։ Փողը դասավորել չեմ, այլ ծախսել եմ բանի վրա։ Տանութերան։ Հա, ինչ հայկական տրադիցիա է դա։ Լավ, հարմար, որ հարմարություն իմ դրուշ եկել, ես դոր հարմարություն ստեղծել եմ։ Հիմա Շուշիի իշտան մասին հարցերը շատ ցավոտ են նրա համար, ժամանակ առ ժամանակ ընդհատում է հարցազրույցը։ Խնդրում Շուշիի մասին չխոսեք, ես պատմեմ զգումից։ Շատ վատ եմ զգում, շատ դժվար եմ տանում, տեսնումք վիճակս լավ չի, ես պատկերացրում չու, թորնիկներս ես եմ Հայաստանից նորից բերել Ղարաբաղ, որ մնանք ընդեղ, իմ ցանկությունը սենա, որ գնամ Ղարաբաղ, թորնիկներիս մոտ ապրեմ, երևի կյանքս ընդեղ շարունակեմ, եթե հնարավորություն ունի։ Հիշում է, որ երբ ինքը թոռների հետ դուրս եկավ Շուշիից, կինը որպես բուժքույր շարունակում էր աշխատանքը Շուշիի հիվանդանոցում, հետո կինն էլ միացավ իրենց, այդուհետ Շուշիի ճանապարհը էլ չկարողացան բռնել։ Հոկտեմբերի 29-ին ինքը եկել աշ դիվին մեզ մոտ, իբր թե 3 օրով, բայց հետո պարզվելա, որ Շուշին հանձնել են արդեն։ Ու մնացել ենք Ստեփանակերտ, հիմա վարձով ենք մնում։ Անցած 2 ծանր տարիները շատ են փոխել նրան, ֆիզիկապես թուլացել է, բժիշկների հսկողության տակ է պարբերաբար։ Հերթական անգամ եկավ Երևան բուժում ստանալու, երբ դուրս գրվեց հիվանդանոցից, ճանապարհն արդեն փակել էին ադրբեջանցիները։ Կնոջ հետ հիմա Գորիսի հյուրանոցներից մեկում է ապրում։ Արցախում զավակներին ու թոռներին է թողել, չսպասեց Երևանում, հասել է Գորիս, որ երբ ճանապարհը բացվի, կարողանա ավելի արագ հասնել նրանց։ Ասում է, ապրելու է Արցախում, բայց չունի վստահություն, որ այսուհետ էլ խաղաղ կեցությունը հնարավոր կլինի ադրբեջանցիների հետ։ Ճանապարհի փակմամբ, գազամատակարարման դադարեցմամբ Ադրբեջանի նպատակը մեկն է՝ հայաթափել Արցախը, ասում է Սուրեն Բաղդասարյանը։ Ես չեմ հավատում, որ նրանք այդքանից հետո, 2 պատերազմից հետո իրանք տակ հայերը Ղարաբաղ ապրեն։ Առաջ պատերազմի տարածքը իրաց երազանքն է, որ առաջ պատերազմի տարածքը գրավեն։ Լեգենդար ավոն ասել է, եթե շրջենք Ղարաբաղի պատմության էջը, ուրեմն մենք Հայաստանի պատմության էջի վերջին պատմության էջն է պիտի թերթենք։ Արմենի Վարդանյան, Համբարձում Պապոյան, Գալանյուս, Գորիս։